Նույնը կարծում եք այս նո մեխանիզմները կգիրառվեն, հա, ինչ որ դուք արձանագրել եք ընտրությունների ժամանակ։ Թե այնուամենայնիվ գուցե ինչ որ հետևություններ անեն այս խախտումը։ Երևանի ավակը։ Այո, այո։ Գիտեք, ամեն ինչ կախված է իրենք ինչ խնդիր են ունեցել։ Հիմա իրենք ըստ էության խնդիրը լուծված են համարում։ Վստահ եմ, որ նորից գծված է Երևանի ավականի կառավարումը, կազմը, գիտեն արդեն ու ինչ քանի տոկոս են տալու։ Խնդիրը կարող է մի քիչ զուտ տակտիկական առումներով ավելի համեստ արդյունքներ փորձեն արձանագրել, որ աղմուկը հնարավոր պակասեցնեն։ Մի քիչ դա համարում են արդեն դիվանագիտական առումով որևէ խնդիր չունեն, կարող են նաև մեծ խախտումներ ցույց տալ։ Ես չեմ կարող։ Ո՞մ եք համարում ռեալ ընդդիմություն այ հանրապետականին։ Այս ավականի ուղղությունն մասնակցած երկին, թե դուք ասեք, թե երկինը զարմի փոստանջանի երկիրը։ Ռեալ ընդդիմությունը այն ընդդիմությունն է, որ բարձրացնում է ամբողջ ճշմարտությունը այս ռեժիմի կատարված հանցագործությունների մասին։ Իսկ եթե տեղայնացնենք այ կոնկրետ հենց ավականի ընդդիմությունների մասին խոսենք, ո՞մ եք համարում այս։ Իսկ միգուցե ես չեմ ուզում խոսել լավական մասին։ Դե ինձ հետաքրքիր ուղղակի կարծիքը դուք ասեք, այս Զարուհի Փոստանջանին շատ։ Ես հիմա չեմ ուզում, որ հետո ինձ մեղադրեն, ասեն, այ փորձեց ազդել ավականի ընդդիմությունների արդյունքների վրա, թեև ես ոչ մի ազդեցություն չեմ կարող ունենալ, բայց ինձ կարող են մեղադրել դրա մեջ։ Դրա համար ասում եմ, ժենիտիս, ռազվադիտիս, տապիտիս, ինչ ուզում են թողնել։ Այսինքն իսկ կա ինչ-որ մի ուժ, որին կոնգրեսը այսպես կաջակցի կամ կսատարի, հա, ինչ-որ մեկի, թե չեք մասնակցում, կամ կասեք, կարող է ցանկությունը զսպելենք, թարգունենք պահում, բնականաբար նման բան չկա։